Մաքսային Միությանը միանալու Հայաստանի իշխանությունների առաջին բացատրությունը թեև տնտեսական շեշտադրում ուներ և ամեն ինչ պայմանավորվում էր հենց տնտեսական բաղադրիչով, սակայն պարզվում է, որ եթե մեր երկրում ռուսերենի իմացությունը չխորանա ու մեր ռազմավարական գործընկերոջ լեզուն Հայաստանում մնա այսօրվա մակարդակին, դժվար է լինելու հարաբերություններ հաստատել։ Ռուսերենը որպես Եվրասիական Միության ստեղծման և զարգացման քաղաքակրթական հիմքը թեմայով Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանում կազմակերպված կլոր սեղանի ժամանակ համալսարանի ռեկտոր Գայանե Գասպարյանը ռուսերենը կարևորելու համար գրեթե հիացմունքով հիշեց, որ խորհրդային ժամանակաշրջանում Հայաստանում շատերը հայերեն դիմում գրել չգիտեին։ Հետո ասաց, անկախացանք մեր պետական լեզուն հայերենը, բայց ռուսերենը մնում է հարազատ լեզու։ Այսօր ռուսաց լեզուն դառնում է Եվրասիական Միության քաղաքակրթական հիմքը։ Քաղաքակրթական հիմքն ամրապնդելու համար պարզվում է անհրաժեշտ է քայլեր ձեռնարկել և Հայաստանում Ռուսաստանի դեսպանի խորհրդական Վիկտոր Գրիվոպուսկովի խոսքով կլոր սեղանի քննարկումներից հետո ավելի կհստակեցվեն անելիքները։ Այսօր դպրոցներում ռուսերեն անցնում են երկրորդ դասարանից, բայց ռուս դիվանագետը դժգոհ է դասաժամերի քանակից և մանկավարժների որակից։ Պարբերաբար կազմակերպում են որակավորման դասընթացներ։ Նրա խոսքով ռուսերենի զարգացումը նաև Հայաստանի տնտեսության վրա կարող է անդրադառնալ։ Հայաստանում ռուսական ներդրումները 70% են, նաև Հայաստանի անվտանգության համակարգի համար է կարևոր։ Վստահության մասին կարելի է խոսել միայն ընդհանուր լեզվով, այս հարցում ռուսերենն առաջնային դերակատարություն ունի։ Եթե վերջին 21 տարիները վերլուծենք, կտեսնենք, որ միայն Ռուսաստանի և Հայաստանի հարաբերություններում է, որ չի խախտվել համընդհանուր վստահության դաշտը։ Եվրասիական Միության հիմքը թեև տնտեսական է, բայց շատ կարևոր է նաև հոգևոր կրթական բաղադրիչները, հետևաբար անհրաժեշտ է զարգացնել դրանք, որպեսզի հետ չմնան տնտեսական բաղադրիչից։ Այսօր արդեն դպրոցներում հստակ դասաժամեր կան ռուսերենի զարգացման համար հնարավոր էլ ինչ քայլեր կարող են լինել։ Արտակ Դավթյանից երկիրն այսօրը հետաքրքրվեց, մտահոգություն չունի, որ մեզ պարտադրվի ռուսերենը երկրորդ պետական լեզու ընդունելու որոշում, ինչպես օրինակ Ղրղզստանում եղավ։ Ինչ է նշանակում պահանջել։ Մեր գիտեք, մենք ինքնիշխան երկիր ենք և ընդհանրապես եթե պահանջեն։ Եթե պահանջեն նույն կերպ, ինչ ձևով որ ձեր մոտ է առաջանում սեփական արժանապատվության խնդիր ու մնացած հարցադրումներ, բնական է, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու մոտ նմանատիպ հարցադրումներ կառաջանան։ Եվ ընդհանրապես այդ պահանջելը եկեք դնենք մի կողմ։ Պատգամավորը նշեց նաև, որ թե ռուսերենի և որևէ այլ օտար լեզվի իմացությունը ցանկալի է, հաղորդակցությունը միջազգային ասպարեզում ավելի է դյուրին դառնում, սակայն ևս մեկ անգամ շեշտեց, որ դա չպետք է լինի ի հաշիվ հայոց լեզվի։ Ռուսաստանի դեսպանի խորհրդական Վիկտոր Գրիվոպուսկովը նույն հարցին ի պատասխան ասաց, հարցը բարոյական կողմել ունի։ Մոնոէթնիկ երկրում այդպիսի հարցադրում անելն իմ կարծիքով ոչ կառուցողական է և ոչ էթիկական։ Ի դեպ Գրիվոպուսկովը ասաց, որ իր կարծիքն է հայտնում, միջդեռ չգիտի, ինչ են մտածում քաղաքական գործիչներն այդ առումով։ Կարնե Մանգասարյան, Վրամ Խանամիրյան, Երկիրն այսօր։